աննախադեպեր ոչ թե այս հարցակումը, այլ աննախադեպեր այն ինչի համար իրանք այս հարցակումը սկսեցին։ Միշտ եղել են դիվերսիոն ներթափանցման փորձեր, եղել են հաջող, ցավոք, եղել են անհաջող թուրքերի համար։ Երբ որ անհաջող է եղել, մի քիչ կրակել են, փորձել են իրենց դիվերսանտներին քողարկավորեն, օգնեն կրակով, որ իրանք դուրս ելնեն։ Անգամ է դեպք ա եղել, որ փորձել են գան էվակուացնեն, բայց մեր կրակը թույլ չի տվել, որ իրանք կարողանան էվակուացնեն։ 1.5 տարի առաջ, եթե հիշում եք, թուրքերը մի ուղղաթիռ խփեցին հայկական, ու այդ էվակուացիան, ասենք, մենք որ կարողացանք անցկացնենք, նմանատիպ հաջողություն թուրքը երբեք չի ունեցել։ Եթե խփել ենք, խփել ենք։ Ուրեմն, ի՞նչ ա կատարվել հիմա։ Իրենք էվակուացիայի համար գնացին թեժացման, այդ աննախադեպը դա էր, գնացին այն աստիճանի թեժացման, որ լինելով բացարձակապես անպատրաստ թեժ պատերազմին, դե պատերազմը 89 տվից չի ընդհատվել, մոլորյալ են նրանք, ով կարծում են, որ պատերազմը վերջացել էր, հիմա նոր վերսկսվավ։ Իրենք գնացին այն վտանգին, որ կարող է իրանց պետությունը կործանվեր, չէր բացառվում, որ մենք հակահարվածի տեսքով, ասենք, եթայինք դեպի քրի աչափը հասնեինք, մտնենք Կիրովաբադ, ոչ մի ձևով դա չէր կարելի բացառել, ինքը համոզված չէր, որ մենք տենց չենք պատասխանել, բայց ինքը այդ ռիսկին գնաց։ Երբ որ պատերազմին պատրաստվում ես, զորքերդ մոտիկացնում ես, ասենք, ճակատին, տեղի ա ունենում պերեդիսլակացիա, դե հրետանին ա քաշվում իր ռազմական մարտական դիրքերը, ներսից գալիս են այն ստորաբաժանումները, որոնք պիտի ճեղքեն, ասենք, հայկական աբարոնան, կարճ ասած, այդ ամեն ինչը իրանց մոտ չկար։ Մենք չպիտի բոլորս հիմա կցվենք Ղարաբաղ, ոչ մի դեպքում։ Մենք պիտի պատրաստվենք, ռազմական գիտելիքները վերհիշենք, կամ սովորեն ընդրանք, ովքեր որ չեն անցել ռազմական պատրաստություն, բանակում չեն ծառայել, և հասարակությունը պիտի պատրաստ լինի շատ ավելի մեծ լայնամասշտաբ գործողությունների։ Ոչ թե դա սպասվում է, այլ մենք պիտի պատրաստ լինենք։ Եթե մենք պատրաստ լինենք, ոչ մի բան էլ չի լինի, ոչ մի բան չի լինի, այս սառած վիճակը կլինի այնքան տարիներ, մինչև սաղ աշխարհը հաշտվի, որ լեռնային Ղարաբաղը իր լրիվ տարածքներով, թե ասենք նախկին լեռնային Ղարաբաղի ավտոնոմ մարզի, թե ասենք ազատագրված տարածքների հետ միասին, որ դա հայկական հող է, դրա համար պետք է ունենալ ռեզերվային բանակ, որտեղ ընդգրկված կլինեն մարդիկ, ովքեր որ աշխատում են, մեկը, չգիտեմ, ծրագրավորող է, նման մի կառույցի մոտ ենք հիմա կանգնած, կամ ուսուցիչը, բայց տարվա մեջ երկու անգամ 10-15 օրով մտնում է վերապատրաստման, ասենք, ինչ-որ պալիգոններ, ու այդ 10-15 օրը շատ լուրջ տանջվում է, մի 10 կիլո քաշակցում, գիտելիքները դարմացնում է, նոր զինատեսակներին է ծանոթանում, ու այդ ամեն ինչը կիրառական պալիգոններում, չեմ ասում դասարաններում, այդ դեպքում մեզ ոչ մի վտանգ չի սպառնա։ Քիչ է ոգի ունենալը, դա շատ քիչ է, պիտի ռազմական հմտություններ ունենաս, պիտի կառույցներ լինեն, որ այդ ռազմական հմտություն ունեցող դպրոցում եղած, ասենք, էլեկտրիկին ներգրավի անհրաժեշտության դեպքում, իրան զենք տա, ու ինքը իմանա, որ ստորաբաժանման մեջ է, ձախից ով ա կանգնած, աջից ով ա կանգնած, ով ա իր հրամանատարը այդ պահին, ով ա այդ հրամանատարի հրամանատարը։ Այ երբ որ մենք այդ տիպի կառույցներով ասենց մի ցանց կազմենք, ունենանք ռեզերվային բանակային կորպուս կամ բանակ, որը անհրաժեշտության դեպքում կհամալրի մեր զինված ուժերը, մեզ հաղթելը անհնար կլինի։